Հայաստանի 1000 օրագոճարողների ցանկում 2023 թվականի առաջին կիսամյակի տվյալներով 44-րդ հորիզոնականը զբաղեցնում է ալրաղացի արտադրություն իրականացնող Բաղրամյան Սահմանափակ Պատասխանատվությամբ ընկերությունը։ Վեց ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 3.293.796.000 դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 3.267.507.000 դրամ հարկերի գծով են վճարել 26.288.000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 257.309.000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 205.508.000 դրամ եկամտային հարկի գծով, 2.770.291.000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 60.688.000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջե։